Ողջույն բոլորին, այսօր պատրաստում ենք շատերի սիրելի աղցանը, որը վիտամիններով հարուստ է և արագ է պատրաստվում։ Կարելի է ասել 5 րոպեում մեր աղցանը պատրաստ է։ Շատերս ենք պատրաստում, բայց այսօր կկիսվեմ իմ պատրաստման եղանակով։ Սկզբում վարունգն եմ կտրտում, այնուհետև լոլիկն եմ կտրտելու։ Այստեղ ունեմ չերի տեսակի լոլիկ, բայց դուք ձեր նախընտրած լոլիկը օգտագործեք աղցանի մեջ։ Հիմա ձեր նախընտրած չափով կտրտում եք, կարող եք ավելի մեծ կտրտել կամ ավելի փոքր կտրտել։ Ավելացնում ենք վարունգի վրա, այնուհետև կտրտում ենք պղպեղը, պղպեղը նույնպես ձեր նախընտրած չափով կտրտեք։ Շատ ժամանակ ես ավելի փոքր եմ կտրտում, բայց այսօր ավելի մեծ չափերով կտրտեցի։ Այնուհետև կանաչ սոխն եմ կտրտում, եթե կանաչ սոխ չկա ձեռքի տակ, ավելի նախընտրում եմ կարմիր սոխը օգտագործել այս աղցանի մեջ, որովհետև շատ համեղ է ստացվում։ Այնուհետև խառը կանաչիներն ենք կտրտում, այստեղ ունեմ համեմ, ռեհան, մաղադանոզ և նաև սամիթ։ Այս բոլորը մանր կտրտում ենք և ավելացնում մնացած բաղադրիչներին։ Հիմա ավելացնենք համեմունքները, ավելացնում եմ սև պղպեղ, աղ և բուսայուղ։ Այս բոլորը միասին խառնում ենք և մեր համեղ, արագ պատրաստվող աղցանը պատրաստ է լինում։ Շատ դեպքերում ուղղակի հենց այսպես վայելում ենք այս աղցանը, թեթև համեղ աղցան։ Շատերը նաև կարող է ավելացնեն թթվասեր, բայց ես հենց այսպես եմ սիրում այս աղցանը։ Նաև մատուցում եմ հատիկեղենի և մսի հետ միասին։ Սիրելիներս, շնորհակալություն ձեր դիտումների համար։ Եթե հավանել եք տեսանյութը, խնդրում եմ մի մոռացեք սեղմել լայք և բաժանորդագրվել ալիքին։ Շնորհակալություն, ցտեսություն, կհանդիպենք շուտով։